ինձ կցում էր դիվանու վրա այդ թորս ու հարվածում էր այս մասերս, աչկերս տեսնում եք ուրած կա։ Ես ամաչում եմ, որ իմ նման կնգա թորը այդ ձևի լինի, որ ինամարկեն դրել եմ տակը։ Ասեն քո թորը սրա հետ եկա, նրա հետ եկա, նրա հետ եկա, ես ամաչում եմ։ Ինչ ուշունցներ ա տալի ինձ, որ Աստված հերու տանի։ Բանակը կկոխեմ գալուս, քո փորն էլ գիշերն էլ լինի, կկոխեմ փորը։ Բա ես այս օրը ինձ քծեց են ամեն կայլափոխում, ինչ ասես ամեն։ Վայելելով ծերությունը, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։